Ողջույն սիրելիներս, ձեզ եմ ուզում ներկայացնել բնակարան ձեռք բերելու համար նոյեմբերին լուսնային բարենպաստ և անբարենպաստ օրերը։ Բնակարան գնելու համար ամենահարմար ժամանակը դա լուսնի առաջին քառորդն է։ Լուսնային բարենպաստ օրերը։ Բնակարան գնելու համար նոյեմբերի 25-ին լուսնային 3-րդ օրը, նոյեմբերի 26-ին լուսնային 4-րդ օրը, նոյեմբերի 27-ին լուսնային 5-րդ օրը, նոյեմբերի 28-ին լուսնային 6-րդ օրը եւ նոյեմբերի 30-ին լուսնային 8-րդ օրը։ Լավ օրեր են բնակարան գնելու համար. Նոյեմբերի 24-ին լուսնային 2-րդ օրը եւ նոյեմբերի 29-ին լուսնային 7-րդ օրը։ Չեզոք օրեր են բնակարան գնելու համար. Նոյեմբերի 17-ին լուսնային 24-րդ օրը, նոյեմբերի 18-ին լուսնային 25-րդ օրը, նոյեմբերի 21-ին 28-րդ լուսնային օրը, նոյեմբերի 22-ին լուսնային 29-րդ օրը։ Վատ օրեր են համարվում բնակարան գնելու համար. Նոյեմբերի 15-ին լուսնային 22-րդ օրը, նոյեմբերի 16-ին լուսնային 23-րդ օրը եւ նոյեմբերի 23-ին լուսնային 30-րդ օրը։ Եվ ամենավատ օրերն են համարվում բնակարան գնելու համար նոյեմբերի 14-ին լուսնային 21-րդ օրը, նոյեմբերի 19-ին լուսնային 26-րդ օրը եւ նոյեմբերի 20-ին լուսնային 27-րդ օրը։ Այսքանը սիրելիներս, մեր բնակարանը պետք է լինի ամենահարմարավետը, դրա համար ճիշտ ընտրեք օրերը գնելու համար։